Բարևողջույն սիրելիներ։ Յուրաքանչյուր մեկս որպես մարդ կյանքում ունենք հարցեր լուծելու, խնդիրներ ի կատար ածելու եւ շատ դեպքերում այդ խնդիրները կյանքի կոչելու համար, այդ նպատակները կյանքի կոչելու համար յուրաքանչյուր մեկս փորձում ենք մեր հույսը կապել որևէ երևույթի հետ կամ որևէ անձի հետ կամ մեր ունեցած դրամի եւ հնարավորության հետ։ Սա ինչ որտեղ արդար է, որովհետեւ մենք տեսնում ենք փաստը, թե ինչպես կարելի այդ ճանապարհ անցնել։ Բայց հավատացեք, որ սա ամբողջական չէ, թերի է եւ պիտանի էլ չի լինելու, երկար կյանք չի ունենալու։ Եվ այսօրվա ընթերցումը, որ վերցրել եմ Երեմիայի մարգարեությունից, մեզ ուրիշ բան է սովորեցնում։ Բայց թող օրտնյալ լինի այն մարդը, որ հույսը տիրոջ վրա կդնի, որ Տերը նրա հույսը կդառնա։ Նա կլինի ինչպես հոսող ճրերի մոտ աճած ծառ, եւ իր արմատները կցկի դեպի ճրերի հոսանքը։ Երբ տոթը հասնի, չի վախենա։ Նրա սաղարտն անտարի պես կտարածվի իր շուրջը։ Երաշտ տարուց չի վախենա եւ չի դադարի պտուղ տալուց։ Ուրեմն Երանի է եւ օրտյալ է այն մարդը, որ իր հույսը դնում է տիրոջ վրա։ Սիրելիներ, կյանքում որևէ գործ, որևէ նպատակ, որևէ արարք, որ մենք նախաձեռնում ենք, հավատացեք, նախ եւ առաջ այն պետք է կապենք տիրոջ կամքի հետ։ Չէ՞ որ մեր հույսը, մեր հավատքը եւ մեր սերը կենտրոնացած է Տեր Աստծո մեջ։ Եվ եթե ես այսօր իմ գործի համար իմ հույսը դնում եմ տիրոջ վրա, ասելով, որ Տեր, դու ես իմ ապավենը եւ զորավիկը, դու գիտես անեմ թե չանեմ, հավատացեք, որ այդ գործը պսակվում է արդարությամբ, ճշմարտությամբ եւ հաջողությամբ։ Նույնիսկ չկատարվելու դեպքում լինում է այդ ամեն ինչը, որովհետեւ Տերն ինքը բարի է եւ ցանկանում է մեր կյանքում միայն բարին լինի։ Իսկ մեր յուրաքանչյուր նպատակ արդյոք բարի է։ Դա այլևս մենք չգիտենք, միայն Աստված գիտի։ Հետևաբար ամեն բան կապենք տիրոջ հետ, մեր հույսը դնենք տիրոջ վրա եւ վստահ լինենք, որ Տերն ինքը գիտի մեզ ուր է տանելու՝ դեպի բարօրություն, դեպի խաղաղություն եւ հանգստություն։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։